Ֆինանսների նախարարությունից տեղեկացնում են, որ միջազգային հեղինակավոր S&P Global գործակալությունը վերանայել է Հայաստանի վարկանիշի հեռանկարը, դարձնելով այն դրական եւ հաստատել է վարկանիշը BB մակարդակում։ Մի պարզ հարց տանք. մարդու կյանքը արդյոք բարելավվել է այդ վարկանիշով։ Վարկանիշը կարող է բարելավվել, բայց եթե աշխատող մարդը շարունակում է աղքատ մնալ, նշանակում է տնտեսությունն առողջ չէ։ Եթե երիտասարդը Հայաստանում աշխատանք չի գտնում, ուրեմն աճը իրական չէ։ Եթե գյուղացին իր բերքը չի կարողանում արժանապատիվ գնով իրացնել, նշանակում է տնտեսական քաղաքականությունը չի աշխատում։ Սա է իրական Հայաստանը, մարդկանց կյանքի Հայաստանը, ոչ թե զեկույցների։ Տնտեսական հաջողությունը չափվում է ոչ թե միջազգային գնահատականներով, այլ մարդկանց առօրյայով։ Արդյոք աշխատանքը մարդուն հանում է աղքատությունից։ Արդյոք ընտանիքը կարողանում է արժանապատիվ ապրել իր եկամուտով։ Արդյոք գյուղացին կարողանում է ապրել իր հողի արդյունքից։ Այս հարցերի պատասխանն այսօր ցավոք հստակ է։ Մենք հավատում ենք այլ տնտեսական քաղաքականության, որտեղ աճը սկսվում է աշխատատեղից, շարունակվում է արդար վարձատրությամբ եւ ավարտվում է արժանապատիվ կյանքի իրական հնարավորությամբ։ Հայաստանը պետք է գնահատվի ոչ թե վարկանիշային աղյուսակներում, այլ իր քաղաքացիների կյանքի որակով։ Եթե ուզում եք տնտեսություն, որը ծառայում է մարդուն, ոչ թե թվերին, միացեք մեզ։